Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Տիրոջ խոսքից կարդալու ենք Եփեսացիների թուղթ, 4-րդ գլուխ, 17-րդ տնից, սիրելիներ։ Քրիստոսով նոր կյանք։ Այս եմ ասում, որ ու հաստատում եմ Տիրոջով, այլևս չապրեք այնպես, ինչպես հեթանոսներն են ապրում, իրենց մտքի ունայնությամբ։ Նրանց միտքը խավարել է, օտարացած են Աստծո կյանքից, իրենց տգիտության պատճառով, որ նրանց մեջ է, իրենց սրտի կուրության հետևանքով։ Նրանք իրենց հույսը կտրեցին և ագահորեն անձնատուր եղան անառակության ու ամեն տեսակ պղծության։ Բայց դուք այսպես չսովորեցիք Քրիստոսին, քանի որ լսեցիք նրա մասին և կրթվեցիք նրանով համաձայն այն ճշմարտության, որ Հիսուսի մեջ է։ Ուստի հեռու վանեք ձեզանից հին մարդուն, որ ապականվում է խաբուսիկ ցանկություններով, համաձայն իր նախկին ապրելակերպի, նորոգվեցեք ձեր հոգով և մտածելակերպով, դարձեք նոր մարդ, որ ստեղծված է Աստծո պատկերի համաձայն, ապրեցեք արդարությամբ, սրբությամբ ու ճշմարտությամբ, ամեն։ Այս հատվածն ուզում եմ միասին ընթերցենք ու մաս-մաս քննարկենք միասին։ Ուրեմն Պողոս Առաքյալը Եփեսացիների այս նամակի մեջ, թղթի մեջ գրում է, մի քիչ վերև որ կարդանք, գրում է եկեղեցու մասին, իսկ այստեղ գրում է եկեղեցու մաքրության մասին։ Մենք որպես Քրիստոսի կենդանի քարեր, եկեղեցու կենդանի քարեր, ամեն մեկս մաքրության կարիք ունենք և պետք է հետևենք այդ մաքրությանը։ Տեսեք, հիմա նոր տարի է գալիս, շատերի մոտ աժոտաժ այսպես սկսվել, ամեն մեկը մաքրություն է անում, դասավորում է ինչ-որ բաներ, հա, մեր տների մեջ, մեր կյանքերի մեջ, բայց շատ կարևոր է, որ այս մաքրությունը մշտական բնույթ լինի մեր կյանքում, ոչ միայն ֆիզիկական մաքրության մասին է խոսք, այլ հոգևոր մաքրության մասին առաջինը։ Հիսուսը մի առիթով ասեց կեղծավորներ, պնակի դուրսը մաքրում եք, ներսը չեք մաքրում, հա, մենք չնմանվենք այս տեսակ մարդկանց, սիրելիներ։ Ուրեմն, այստեղ Պողոս Առաքյալը 17-րդ տան մեջ հետաքրքիր օրինակ է բերում, հեթանոսների կյանքի, ինչ ասում, այս եմ ասում, ու հաստատում եմ Տիրոջով, այլևս չապրեք այնպես, ինչպես հեթանոսներն են ապրում իրենց մտքի ունայնությամբ։ Այս այլևսը վերաբերվում է մեր բոլորին։ Մենք օրերից մի օր ով ենք, այս նույն հեթանոսների մեջ ենք, ինչ արեցինք, մի օր մենք դարձի եկանք, մի օր մենք թողեցինք այդ հին ապրելակերպը, հին մտածելակերպը, ամեն բան, չէ։ Եվ այստեղ Պողոս Առաքյալ ասում է, այլևս հեթանոսների նման չապրեք իրենց մտքի այդ ունայնությամբ, ոնց որ իրենք են ապրում։ Մենք այսօր կարևոր տեղ ենք հասել։ Շատերս այսօր գալով Տիրոջը, պահի տակ կարծես թե հետ հայացք ենք ուզում գցել մեր մեղավոր ունայն կյանքին։ Հիշում եք, այտենց մեկը հետ նայեց, աղի արձան դարձավ, չլինի թե մենք էլ աղի արձան դառնանք։ Մենք թողել ենք այդ կյանքը, աշխարհը ինչքան էլ հրապուրներով մեզ հրապուրի, մենք հետ դարձ պիտի չունենանք, սիրելիներ։ Մենք դարձի ենք եկել, մենք շրջվել ենք դեմքով դեպի Տիրոջը, պետք է այդ ճանապարհը գնանք։ Այո, այդ ճանապարհը նեղա, փշոտ է, դժվար է, բայց վերջը տանում է մեր Տիրոջ մոտ, եթե մենք հավատարիմ մնանք այս ճանապարհի մեջ։ Ասում է, ինչպես հեթանոսներն են ապրում իրենց մտքի ունայնությամբ, նրանց միտքը խավարել է, օտարացած են Աստծո կյանքից, իրենց տգիտության պատճառով, որ նրանց մեջ է, իրենց սրտի կուրության հետևանքով։ Հեթանոսական կյանք, մարդու սիրտը երբ է կուրանում։ Մենք էլ շատ հաճախ, երբ որ մեղք ենք գործում, մեղքը մարդուն կարծես թե բթացնի, մեր սրտի նուրբ անկյունների մեջ չենք կարում անձնաքնություն անենք։ Մեղքը մեզ շատ անգամ խանգարում է, որ մենք տեսնենք ինչ վիճակի մեջ ենք։ Հիշում եք անառակ որդին էլ, ինչ էր,
Մեղքի մեջ դեգերում էր, աշխարհի ցանկության մեջ, ունայնության մեջ ապրում էր, այնքան ժամանակ, մինչև ասում է, ինքն իրեն անդրադարձավ, ասաց, ինչ եմ անում ես այստեղ, վեր կենամ, գնամ. Տեսեք, ուրեմն այսքան ժամանակ աշխարհի ցանկությունը, հրապուրանքը, ցոպկյանքը, անառակ կյանքը խանգարել է, որ տեսնի ճշմարտությունը, խանգարել էր այդ ամեն ինչը, սիրտը ինչ էր եղել, վթացել էր, սիրտը կուրացել էր, ասում են, նրանք իրենց հույսը կտրեցին և ագահորեն անձնատուր եղան անառակության և ամեն տեսակ պղծությունների։ Ուրեմն Պողոս առաքյալը օրինակ է բերում և կոչ է անում եկեղեցում, որ անձնական սրբության և մաքրության կյանք ունենանք։ Տարին վերջանում է, սիրելի քույրեր եղբայրներ, տարին մոտենում ավարտին և լավ կլինի, որ ինձանից սկսած ամեն մեկս մենք մեր ներսը նայենք, անդրադարձ անենք մեր ներսի մարդուն, անդրադարձ անենք մեր ապրած կյանքը և ձգտենք տիրոջ առաջ մաքրվենք։ Աշխարհը լեցուն է ամեն տեսակ գայթակություններով։ Այստեղ, որ Պողոս առաքյալը շեշտում է, ասում է, նրանք օտարացան Աստծո կյանքից։ Ինչու օտարացան? Որովհետև չսիրեցին ճշմարտությունը։ Իրանք ընտրեցին ունայն ճանապարհը։ Մեղքը գիտեք ինչ է, բոլորդ լավ գիտեք ինձանից։ Մենք հենց մի բանը անում ենք, մեղք են գործում, թվում է այդ պահին քաղցը։ Ու մեզ տանում է, մեզ թվում է, դե ոչինչ, այս մեկն էր, լավ է, լավ է, ու երբեք այդ տեղը չի հագնում։ Մենք աշխարհի ցանկություններ ենք այդտեղ լցնում, մտածելակերպ մտածում ենք, այս էլ ունենանք, այս էլ անենք, այս սրան էլ հասնենք, բայց արդյունքում տեսնում ենք, որ փուճ ունայն է, եթե այդ տեղի մեջ Քրիստոսը չի բնակվում, եթե այդտեղ Աստված չի, եթե Աստծո ուզած կյանքը չի։ Սա է մեղքը, մեղքը մեզ միշտ հրապուրանքի է տանում ու երբեք հագեցում չենք ունենում։ Սամարացի կնոջը ասեց, այս ջրից ինչքան խմեք ծառավելու եք, բայց այն ջուրը, որ ես եմ տալու, կյանքի ջուրն է, չեք ծառավի։ Ուրեմն միշտ տիրոջը գանք, սիրելիներ, չընգնենք այս աշխարհի ունայն զբաղմունքների մեջ, չընգնենք այս անառակ ցանկությունների մեջ։ Այսօր ամբողջ աշխարհում կներեք, սեքսը դարձել է չգիտեմ ինչ, այս կյանքը դարձել է հեղինակություն։ Եվ նայում ենք աշխարհի մեջ շատ քրիստոնյա ընտանիքներ, շատ, չգիտեմ, անհավատ ընտանիքներ, հենց այս հողի վրա գայթակղվում են։ Աստված այդ ամեն բանը դրել է ընտանիքի մեջ, ասում է, ամուսնական անկողինը սուրբ է, բայց ասում է, շնացողներին, պոռնիկներին պիտի դատի Տերը։ Բայց աշխարհը, սատանան, վերցրած են սուրբ բանը, ինչ Աստված դրել է ամուսինների մեջ, որ ամուսինները իրար վայելեն, սատանան, աշխարհը, այս ամեն ինչը հանում է դուրս ընտանիքից, ներկայացնում է շատ պուպուշ մի բան, և այսօր աշխարհը ծփում է այս մեղքերի մեջ։ Մարդիկ ամեն բան կարծես թե անեն այդ պիղծ ցանկությանը հագուր տալու համար։ Այսօր համացանցի մեջ տեսնում ենք չափ անցած ինչ-որ բաներ, որ երբեք սենց բաներ չի եղել։ Մարդը գումար է վաստակում իր բարեմասնությունները ցուցադրելով, մարդը գումար է վաստակում գայթակղության հիմքի վրա։ Աստծո խոսքի ինչ ասում է, դրա հակառակ բաներով աշխարհը տանում մարդուն։ Աստված ասում է, վայ գայթակղեցնողին, ես ասում եմ, քանի հոգու գայթակղեցնեմ, այդքան լայք ստանամ, հավանություն ստանամ, որ ինձ գումար վաստակեմ։ Կամ մարդը պատրաստ է ամեն տեսակ անիմաստ ձայներ, անիմաստ գործողություններ, անիմաստ քայլեր անի, ինչը հավանություն ունենա, որ գումարը շատ լինի։ Արդյունքում պտտվում գալիս ենք որ խոսքին, Տերը ասում է, մարդ չի կարա երկու տիրոջ ծառայի, կամ Աստծուն, կամ մամոնային, փողին։ Եթե իմ շարժառիթը միայն փողն է ու այդ տեսակ փող վաստակելն է, սա տիրոջ ուզածը չի։ Ասում է, հեթանոսներն էլ իրանց մտքի ունայնությամբ ունայնանում են։ Մարդը մտածում է, ինչ հիմարություն անի, որ ավելի շատ մարդկանց դուր գա։ Բայց մարդիկ չեն մտածում, ինչպես անեմ, ինչպես ապրեմ, որ իմ տիրոջը դուր գա։ Եվ Պողոս առաքյալը ասում է, բայց դու այսպես չսովորեցիր Քրիստոսին։ Ուրեմն եկեղեցում ես տեսնում ենք մարդիկ, որոնք սրբության կյանքը թողել էին, որոնք նայել էին օտար հեթանոս ապրելակերպերին, ասում էին,
մենք էլ այդպիսին լինենք, ուզում են թողնեն, բայց առաքյալը հորդորում ասում, այսպես չսովորեցիք դուք Քրիստոսին, քանի որ լսեցիք նրա մասին և կրթվեցիք նրանով համաձայն այն ճշմարտությամբ, որ Հիսուսի մեջ է։ Այս այդ ճշմարտությունը, Աստծո խոսքը, Աստված մեզ կրթում է իր ճշմարտությամբ, իր խոսքով։ Միտեղ Տերը ասում է, իմ ժողովուրդը կորչում է գիտություն չունենալու պատճառով, բայց այսօրվա պատգամն էլ սխանչելի էր, որ կարդացվեց, աշխարհի գիտելիք ունենամ, ուսմունք ունենամ, եթե սրբության, արդարության, ճշմարտության ձգտում չունեմ, Աստծո վախը չունեմ, հոգևոր գիտելիք ինձ չի փրկի։ Ինչ օգուտ, եթե ես իմ իմացածի համաձայն չապրեմ, ինչ օգուտ, սիրելիներ։ Եվ ահա այս նոր տարվա շեմին լավ կլինի, որ ամեն մեկս մեր կյանքը քննենք, ամեն մեկս նայենք մեր ներսը և տեսնենք, մենք Քրիստոսից ենք սովորում, թե ոչ, թե աշխարհի ունայն ապրելակերպը վարվեցողություն ունեցող մարդկանցից, ումից ենք մենք սովորում, ով է մեր հեղինակը, ով է մեր առաջնորդը, բայց դուք այսպես չկրթվեցիք համաձայն այն ճշմարտության, որ Հիսուսի մեջ է, ուստի հեռու վանեք ձեզանից հին մարդուն, որ ապականվում է խաբուսիկ ցանկություններով համաձայն իր նախկին ապրելակերպի։ Շատերս այսօր պահի տակ կարծես թե ուզում ենք վերադառնանք մեր նախկին ապրելակերպին։ Մի զվարճալի պատմություն կա, չգիտեմ իրական է թե ոչ, այս հին մարդու հետ կապված, ամուսնացած զույգ է լինում, կինը ոգևորված եկեղեցուց գնում է տուն, ծունկի է գալիս, որ աղոթք անի, ամուսինն էլ անհավատ մարդ։ Հիմա ծունկի է գալի, ասում է, Տեր Աստված, այս հին մարդուն առ ինձ նոր մարդ տուր, այդ պահին ամուսինը մտնում է ներս, չհասկացա, ոնց, այս նոր ամուսին ես, հա ուզում, չի հասկանում ինչ աղոթում կինը, տուր թե կտաս ես, խեղճ կնոջը։ Հիմա մենք երբեմն սենց որպես քրիստոնյաներ անկեղծ կարանք աղոթք անենք, բայց շատ կարևոր է, որ մենք Աստծո առաջ իմանանք ոնց են կանգնում սիրելիներ, և այն ապրելակերպ ունենանք, որ մեր կողքինները մեզ լսելուց է չգայթակղվեն։ Երբեմն քրիստոնյաները այնպիսի բառապաշարներ են շատ անգամ օգտագործում, մարդուն հասկանալի չի, հոգևոր տերմիններ կա մարդուն, որ ասում ենք, պետքա բացատրենք ինչի նկատի ունենք, Քրիստոսի արյունով լվանաս, լվացվենք, մարդը չի հասկանում ես ինչ ա, խորին խորուրդ ա եսի, բայց մենք պետքա բացատրենք ինչ ասա, որ մարդը հասկանա։ Ուրեմն շուտով նոր տարի ա գալիս, և սիրելի քույրեր եղբայրներ, երբեք նոր տարին մեր համար նոր չի լինի, եթե մենք ներսից չնորանանք։ Հեթանոսների մեջ այսպիսի մի ընդունված բան կա, միշտ ասում են, տարին ոնց դիմավորես, այսպես կգնա։ Այս խոսքը կարծես թե ճշմարտության կես հատվածն է։ Մարդ ասում է, ահա, դե որ այդպես ա, նոր ավտո առնեմ, նոր շոր, ուտելիքներս ճոխ լինի, բնակարանս նորը լինի, խաղալիքներս նորը լինի, տոնածառը նորը լինի, բայց մի տեղ մոռանում ա նորացնի իր սիրտը։ Հին տարին իմ համար միշտ ամեն նոր տարին իմ համար հին տարի ա լինելու, եթե ես իմ մտածողության մեջ, ոնց որ տիրոջ խոսքն ասում, նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, նորոգվեք ձեր հոգով, մտածելակերպով, դարձեք նոր մարդ, որ ստեղծված է Աստծո պատկերի համաձայն, ապրեք արդարությամբ, սրբությամբ և ճշմարտությամբ։ Հիմա ինչ օգուտ, ես նոր տարի դիմավորեմ, բայց իմ հին ապրելակերպը, հին մտածողությունը, հին բառապաշարը, հին վարքագիծը իմ մեջ չփոխեմ։ Այս միանգամից կախարդական փայտիկ չի, որ նոր տարվա գիշերը ժամը 12-ին Տեր Աստված դե արա ու փոխվենք, այսպես չի։ Քայլ-քայլ պետք է Աստծուն խնդրելով մեր կյանքի մեջ ամեն տեսակ բացական բաները թողնենք, ամեն տեսակ բացական բաները։ Մենք երբ որ մի օր դարձի եկանք, Աստված ամեն մեկից տարբեր տեսակի շնորներ, չէ, տարբեր տեսակի տաղանդներ, տարբեր տեսակի, ուրեմն, լավ բաներ ա տվել։ Եվ մենք այս ինչը, որ ձեռք ենք բերել այս կյանքի մեջ, երբ որ դարձի ենք գալիս, պետքա Քրիստոսի լույսով անցկացնենք ամեն անգամ։ Տեր, այս շնորը, որ կա քո փառքի համար, եմ օգտագործում ես, թե չէ, թե իմ անձնական փառքի համար մենակ,
Տեր, դու ինձ այս տաղանդն ես տվել, դու ինձ այս խելքն ես տվել, այս իմաստությունն ես տվել, այս ես տվել, այն ես տվել, ես կարողանում եմ այդ մարդկանց հետ բաժնեկցեմ, ես կարողանում եմ քո եկեղեցու համար օգտակար լինեմ, ես կարողանում եմ քո փառքի համար ծառայեմ այս շնորհը. Ուրեմն շատ կարևոր է, որ այս նոր տարվա մեջ մենք այսպես մտածենք, անձնակնություն անենք, ամեն մեկս մտածենք, Տեր, մենք ուզում ենք, որ մեր հին մարդը հանենք, հագնենք նորը, Քրիստոսը հագնենք. Շատ քրիստոնյաներ հինը հանում են, բայց Քրիստոսին չեն հագնում, մնում են այդպես տկլոր, ես էլ լավ վիճակ չի, լավ վիճակ չի ես էլ, մենք պետք է Քրիստոսը հագնենք և պահենք. Ոնց է մարդը, երբ որ գեղեցիկ է հագնվում, դուրս է գնում քաղաք, ինչ է անում, աշխատում է փոշոտեղ չնստի, միտեղ կպա, վայ շուտ մաքրում է իրան, չէ, արտաքին մաքրությանը խիստ հետևում ենք, չէ, ճիշտ այսպես ամբողջ տարին է պետք, որ Քրիստոսը հագնենք ու չկեղտոտենք, Քրիստոսը հագնենք ու մեղքի մեջ չընգնենք, Քրիստոսը հագնենք ու իրաուզած ճամփեքով քայլենք, Աստծո կամքը փնտրենք, կատարենք, հասկանանք ու գործադրենք. Սա է մեր Տերը ուզում, և մեր համար իրոք նոր տարին կնորանա, եթե մենք այս ձևով մտածենք, մարդու միտքը նորացավ, մարդու սիրտը նորացավ, մարդու կյանքը կփոխվի, մեր հավատքը չի նորանում, մեր հավատքը թարմանում է, մենք հավատքի կյանքի մեջ պետք է թարմանանք, սիրելիներ, տեսեք մարդիկ կան տարիներով ասում են, ես այսքան տարվա հավատացյալ եմ, ես այսքան տարի է տիրոջս պաշտում եմ, այո, Քրիստոս ասում է, ես եմ այդ կյանքը, ես նույն եմ երեք, այսօր և հավիտյան, իմ կյանքի մեջ ամեն օր Քրիստոսի լույսը երևում է, նորացած Քրիստոսը երևում է, փայլող Բեթլեհեմի աստղը երևում է իմ կյանքի մեջ, մենք սես պետք է ապրենք, Քրիստոսը մեր մեջ, մենք տխուր, մռայլ, դարդոտած, մենք չգիտենք ինչ անենք, շատ տեղեր հույսներս կորցնում ենք, անհավատ մարդը ավելի հույսի մեջ այդ պահին, գլուխը չի կորցնում, գոնե հույսը դնում է փողի, ծանոթի, ես ինչի, խաբեության, շուստրիության վրա, բայց մենք շատ անգամ Քրիստոս ունենք, նեղության ժամանակ մեր գլուխը կորցնում ենք, փոխանակ այդպես չլինի, փոխանակ խոնարհվենք Աստծո առաջ, իմանանք, որ Տերերի Տերն է մեր Թագավորը, և ինքը մի ճար կանի, մի դուռ կբացի, եթե իր առաջ խոնարհվենք, եթե իր ուզած շավիղներով ու ճամփեքով քայլենք, սիրելիներ. Ուրեմն նոր տարին մեր համար կնորանա, մեր կյանքը մեր համար կթարմանա, եթե մենք քայլ անենք Քրիստոսով փոխվելու։ Տիրոջ խոսքը Պողոս առաքյալի բերանով հետևյալն է ասում. «Նորոգեք ձեր հոգով և մտածելակերպով»։ Մենք ամեն պատարագի գնալուց, ամեն անգամ առանձնանալուց, Աստծո խոսքը կարդալուց, սերտելուց, աղոթաժողովների մասնակցելուց, հոգևոր միջոցառումների մասնակցելուց, մենք հոգով զորանում ենք, մեր մտածելակերպն էլ սկսում է նորոգվել, ուրեմն Աստծո խոսքը ասում է, մենք Քրիստոսի միտք ունենք, որտեղից այս միտքը գալի, ինչքան մեր տիրոջը նմանվենք, իր միտքը մենք էլ կունենանք, իրա ձևով կսկսենք մտածել, սրտով կսկսենք մտածել, սիրելիներ, և ասում է, դարձեք նոր մարդ, որ ստեղծված է Աստծո պատկերի համաձայն, առաջագործության սկիզբը, Աստված ասում է, մեր պատկերով ու նմանությամբ մարդ ստեղծենք, այդ պատկերն է ուզում մեր մեջ վերականգնվի, և այդ պատկերը վերականգնվում է Քրիստոսով, ասում է, ապրենք երեք բան է ասում, արդարությամբ, սրբությամբ ու ճշմարտությամբ։ Սիրելի քույր երեխպայներ, այս տարին նոր է սկսելու, ես իմ համար որոշել եմ, որ այս երեք կետերը դարձնեմ տարվա խոսք, ինչ ասեմ, չգիտեմ դուք ունեք այդպես բան, թե չէ, թող մեր այս տարին ինչ ձևով կապրենք, բայց այս երեք սյուները հիշենք, որնա արդարություն, ինչ է լինի մեր կյանքի մեջ մենք տիրոջ առաջ արդար ապրենք, մեր արդարությունը կեղտոտ արդարությունը, բայց Քրիստոսի արդարությունը մեր վրա վերցրած ապրենք, Քրիստոսի ուզած ձևով արդարներ լինենք։ Երկրորդ, ասում է սրբությամբ, ուրեմն ամեն բանի մեջ ինչ կանենք չենք անի, սրբության ձգտումը մեր մեջ թող չկորի,
Այսօր աշխարը գնում է ուրիշ ճանապարով, բայց Տեր ուզում է մենք սրբության ճանապարով գնանք։ Ասում է վերջի օրերը ով որ պղծվելու է թող ավելի պղծվի, ով որ մաքրվելու է թող ավելի մաքրվի։ Մենք այս երկրորդ բաժնի մեջ լինենք, սիրելիներ։ Մենք սրբության ձգտումի մեջ լինենք։ Ու ասում է ապրեք ճշմարտությամբ։ Ճշմարտությունը ով է Հիսուսն է։ Ճշմարտությունը մեր Տերն է։ Ամենտեղ ճշմարտությամբ ապրենք։ Պահեր ա գալու, այո, մարդիկ կարան հանիրավի մեզ բաներ ասեն, անպատվեն, էսեն, բայց ճշմարտությունը երբեք չի կորչում։ Երբ որ Աստծո առաջ մենք ապրենք, մարդը կմեղադրի, կգա մի տեղ, կտեսնի, որ չէ, այսպես չէ։ Ու մենք ուրախանանք ու փառք կտանք Տիրոջը, սիրելիներ։ Բայց եթե մարդիկ մեզ մեղադրում են, այո, մեր մեղքի, մեր սխալների համար, ուրեմն սկանք, ողբանք, ապաշխարենք, դարձի գանք, ու նորոգված կյանք ապրենք, սիրելիներ։ Ուրեմն Պողոս առաքյալի խոսքերով այսօրվա այս կարճ պատգամը վերջացնենք հետևյալ ձևով. Դարձեք նոր մարդ, այս դարձեքը ինձ է ասում, չի ասում կդարձնեմ, ասում է դարձեք, իմ կամքի գործադրումը կա, նոր մարդ դառնալու համար Լևոնը պետք է իր կամքով ուզենա, ոչ մեկ ինձ բրդելով չի կարա տանի սրբության կյանքին, ես պետք է ուզենամ, իմ համար էտի հաճելի միջավայր պետք է լինի սրբության կյանքը, իմ համար սրբությունը սիրելի բան պետք է լինի, ոչ թե չուզենալով մի բան, որ գնում եմ էլի ստեղ, վայ էլի գնում եմ աղոտքի, վայ էլի գնում եմ եկեղեցի, սենց պետք է չլինի։ Դավիթը ասում են գնանք Տիրոջս տուն, ուրախությամբ էի գնում, այդ ուրախությունը պետք է լինի մեր մեջ։ Ուրեմն ասում է Պողոս առաքյալը, դարձեք նոր մարդ, որ ստեղծված է Աստծո պատկերի համաձայն, ապրենք արդարությամբ, սրբությամբ ու ճշմարտությամբ։ Տերը թող օրհնի ամենքիս, և իրոք մեր կյանքի մեջ թող այս արդարությունը, սրբությունը, ճշմարտությունը թող չբացակայի, սիրելի քույր երեխաներ, Աստված օրհնի բոլորիս, ամեն։